Բարև ձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այս պահին իմ հյուրն է Ադրբեջանի արտերով փորձագետ Արմինե Հադիբեկյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հադիբեկյան, շնորհակալ եմ վերաբերել ընդունելու։ Մենք սովորաբար լրատվամիջոցները ձեզ հետ խոսում են ձեր մասնագիտական թեմաների շուրջ, բայց դուք նաև հիմա արդեն քրեական գործով եք անցնում, այնպես որ Փաշինյանի ձեռքերը հասան նաև ձեզ։ Դրա տակ լուրջ բան մտադրություն տեսնում եք ձեր նկատմամբ սկսված այս քրեական գործը, թե ուղղակի ընդհանուր ինչ-որ մտնոլորտ ստեղծելու փորձ է։ Քրեական գործ հենց չեն բանանում քմահաճույքի համար, եթե իրականում լուրջ մարդիկ, երբ որ քրեական գործ են հարուցում, դա նշանակում է մինչև վերջ պետք է տանեն։ Դե հիմա այստեղ իրավիճակ է ստեղծվել, որ կա կասկած, որ գործը կկարճվի, կամ ես չգիտեմ անկեղծ ասած, որովհետև ես նրանց մտադրություններից այդքան էլ տեղյակ չեմ, բայց այնուամենայնիվ գործը այնպես է դասավորվել, որ Նիկոլ Փաշինյանը ստիպված է լինելու դատարանի առջև ցուցմունք տա, որովհետև մենք պահանջել ենք, որ նա ընդգրկվի որպես տուժող, որովհետև ես մեղադրվում եմ անձամբ Փաշինյանի վիրավորանք հասցնելու համար, հետևաբար նա պետք է գա դատարանի առջև պատմի առաջերթին փաստի, որ նա իրոք վիրավորանքի ապրել, և երկրորդը պատմի վիրավորանքի ծանրության մասին, այսինքն ինչքան ծանր վիրավորանք եմ ես հասցրել, որ նա ստիպված է եղել դիմել դատարան և պահանջել ինձ պատժել։ Ու մեծ հավանականություն կա, որ քնչական մարմինները ռիսկ չեն անի տուժածին ընդգրկել, իսկ առանց տուժած գործը փլվում է, այսինքն եթե ես ինչ-որ մեկին վիրավորել եմ, ապա այդ վիրավորվողը պետք է գա պատմի, եթե նա չի գալիս հետևաբար։ Գիտեք ինչ դեպքում դիգնալ, նախկին իշխանությունները ժամանակ էլ իհարկե եղել են գործեր, որոնք քաղաքական են որակվել, բայց մշտապես բոլոր նախկին իշխանությունները, ասենք թեկուզ քաղաքականությամբ զբաղվող կանանց վերաբերյալ միշտ այսպես բան են եղել։ Ամենավառ օրինակը Զարուհի Փոստանջյանն է, ամենածայրահեղ հայտարարությունները կաներ, դուք հիշում եք Երևանի քաղաքապետարանի ավականու նիստում, ասենք կեղտաջուր տանել և փորձել քաղաքապետի, այսինքն եղել է այնպիսի ծայրահեղական դրսևորումներ կանացկում, ես իշխանությունները միշտ այլ կերպ են վերաբերվել։ Հիմա հետաքրքիր է, դուք առաջինը չեք, հիշում եք Անժելա Էլիբեկովայի գործը կասկածում էին ինչ-որ ֆեյքեր կապված։ Մի հատ բան եմ ուզում անպայման նշեմ, որ ես այն մարդը չեմ, ինչ խնդիր ունի Փաշինյանի իշխանությունը կանաչել։ Չէ, չէ, այստեղ ես այն մարդը չեմ, ում հետ արժի խոսել այդ կին տղամարդ թեմաների վերաբերյալ։ Չէ, խոսքը դրա մասին, իրենց վերաբերյալ։ Ես հասկանում եմ, այսինքն եթե ես տղամարդու հետ հավասար աշխատանք եմ կատարում կամ տղամարդուն վերագրվող արարքներ եմ կատարում, ապա ես պետք է նրանց հետ հավասար կրեմ իմ պատասխանատվության բեռը, այսինքն այս հարցում և ցանկացած մնացած բոլոր հարցերում այդ սեռաբաժանման սկզբունքը ինձ ավելի շատ վիրավորում է, քան մնացած բոլոր բաները, ասենք վերաբերմունքի իմ նկատմամբ, հա, այսինքն ես չէի ուզենա, որ այս գործում ինձ չդատապարտեն կամ իմ վրա քրեական գործ չհարուցեն, որովհետև ես կին եմ։ Դա շատ սխալ մոտեցում է, որովհետև եթե մենք խոսում ենք հավասարության մասին սեռերի միջև, ապա հավասարությունը մենք կիսում ենք բոլոր հարցերով, մենք կիսում ենք այդ բանը, և ձեր հիշատակած Զարուհի Փոստանջանի դրվագի ժամանակ, երբ որ ամբողջ հանրությունը զայրացած էր, որ կնոջը բռնել են, բրթել են, բզբզել են, շատ կոպիտ վարվեցին Զարուհու հետ, ես երևի այն քչեցի, ասում էի, եթե դա մտել է տղամարդկանց դաշտ և տղամարդկանց խաղ, խաղում նա պետք է պատրաստ լինի, որ նրան վերաբերվելու են որպես տղամարդու, ու հիմա ես հայտնվելով այդ իրավիճակում, այդ կարգավիճակում, բարձրաձակապես չեմ պատրաստում շահարկեմ իմ կին լինելը, եթե իրոք Նիկոլ Փաշինյանի վիրավորանքի ապրել, թող գա պատմի, խոստովանի, ինչ տառապանքների եմ ես նրան ենթարկել, թող ցիտի ինքը իրեն, այսինքն ինքը իր բերանով կարդա իր իսկ գրած գիրքը և դատարանը որոշի, արդյոք ես ի վիճակի եմ վիրավորել մի մարդուն, որին ես ցիտում եմ հենց իրեն, այսինքն նույն բանը, թե Պուշկին կարդալուց Պուշկինին վիրավորեմ, տես ոնց կարա լինի։
Մենք հիմա լրիվ այլ երկրում ենք։ Այսինքն իմ կին լինելը այս պարագա բացարձակապես նշանակություն ունի։ Ոչ, դա իրավական դաշտի մասին չէ, իհարկե արդարադատության օրենքի առաջ բոլորս ենք հավասար, այլ եւ ես պնդում եմ, որ դիտերի մենթալիտետների տարբերություն, այո, կա քաղաքական հետապնդում այս ժամանակ, բայց քաղաքական հետապնդում հիմնական աշխատանքի կանանց նկատմամբ չլիներ։ Դրամ էս էր իմ դիտարկումը սա էր, որ Փաշինյանը կարծես է։ Դա սխալը դա էր։ Սխալը դա էր։ Իհարկե սխալը, որովհետեւ կային կանայք այն ժամանակ վանդիմական, հա, պետք է դատվեին։ Ու եւ տղամարդիկ նաեւ։ Ու անցյալ այդ այսպես կոչված Արնախում ռեժիմի փափկասրտությունը մեզ բերեց այն վիճակին, որը մենք հիմա հայտնվել ենք հիմա։ Մյուս կողմից դուք այսօր հետևում եք ազգային ժողովին, ես այստեղ պետք է կիսեմ ձեր կարծիքը, որովհետև օրինակ ԿՊ-ում լկտիության առումով կանայք եւ տղամարդիկ հավասար են եղել։ Ասենք ազգանունների վրա, տեսակ ծովինար ազգանունը արդեն չեմ էլ հիշում։ Ստամբուլ։ Չէ, Ստամբուլյանի ազգանունը վրա, այո, ծաղրական ինչ-որ մեկնաբանություն թողել։ Ասենք հասկանում եք, որ դիշովկան հիմա մեր շահերը ներկայացնում է պատմական թշնամու հետ բանակցությունների մեջ եւ պատմական բանակցային պրոցեսում։ Այսինքն նաեւ խնդիրը այն չի, որ իրենց համար պատմական թշնամի չի եղել։ Հա, բայց բանակցությունները մեկը պատմական են։ Հայ-թուրքական հարաբերությունները գոյություն չունեն 10-20 թվականից ի վեր, հա, եւ 93 թվականից արդեն անկախ Հայաստանի եւ Թուրքիայի Հանրապետության հարաբերությունները խզված են եղել։ Եվ վերջապես հնարավորություն է ընձեռնվել, կապչունը ես ոնց եմ վերաբերվում այդ հեռանկարներին, մենք հիմա դրա մասին չենք խոսում, այլ հիմա հնարավորություն է ընձեռնվել այդ հարաբերությունները վերականգնել։ Ու մենք ուղարկում ենք մի տգետ դիշովկայի, որը ունի մի փաստարկ, կպնի իր օպոնենտի ազգանունի, իմ հետ նման փաստարկներով խոսում են ադրբեջանին ամենատգետ մութ Facebook-յան mass-ան, երբ որ արդեն փաստարկ չի լինում ինձ հակադրելու, նրանք գալիս են ասում են Ադիբեկյան, ասում է ադրբեջանական ազգանուն ունես, դու ադրբեջանց ես։ Հսո դրանով դիսկուսիան փակվում, որտեղ ես հասկանում եմ, որ մարդկանց հետ խոսելու չկա։ Ու հիմա նման տգետ երևույթը նստած է մեր ԱԺ-ը, այսինքն նա ԱԺ-ի երկրորդ դեմքն է փոխոսնակ։ Եվ, այո, ներկայացնում է Հայաստանը պատմական քաղաքական իրադարձությունում։ Մենք ունենք սա։ Բայց տպավորություն չէ, որ այդ հայ-թուրքական բանակցություններ կոչված ավելի շատ շոու է, որովհետև ինձ համար տպավորությունը, որ ամեն բան պայմանավորված է, եւ Ռուբեն Ռուբինյանը ուղղակի մասովկա շոուի պես ցուցադրական մասն է, որովհետև մենք անգամ եթե կեսագրություններն ենք նայում, թուրքական կողմից բանակցողը բարձրաստիճան դիվանագիտական պաշտոնի անցել 84 թվականին, դրանից 6 տարի հետո նոր ծնվել է Ռուբեն Ռուբինյանը։ Ու ոչ կրթվել է, ոչ սովորել է, ոչ աշխատել է, ոչ։ Բայց եղել է Թուրքիայում, Էրդողանի խոսնակը եւ ԱԳՆ-ը արտաքին գործերի նախարար ասում են Ռուբեն Ռուբինյանը սովորել է Թուրքիայում, Թուրքիայում լինելու մեջ ոչ մի վադման չկա, եթե նա լիներ, այսինքն գիտեք ինչ, ես շատ մարդ գիտեմ, որ Թուրքիայում սովորել են, ուրեմն այնքան լավ գիտեն Թուրքիան ներսից, այդ իրենց գիտելիքները նրանք օգտագործում են ի նպաստ Հայաստանի, Թուրքիայի դեմ, այսինքն Թուրքիայում սովորելու փաստը բացարձակապես ոչինչ չի նշանակում, բայց նշանակություն ունի ի նպաստ ում շահերի է նա ծառայում այդ դիտելիքները, թե նա ձեռք է բերել, որտեվ ես ուր sense նայում եմ Տորիչելյան դատարկություն։ Մարդը երկու բար չի կարում խոսի, մարդը չի կարողանում իրեն տիրապետի, ունի շատ սահմանափակ եւ աղքատ բառապաշար, նա ունի ահավոր ցածր մակարդակի փաստարկային բազա, ու արդեն իրա Թուրքիա սովորելը, իրա ես չգիտեմ ինչ լինել, այստեղ արդեն բացարձակապես ոչ մի նշանակություն չունեն, նա ինքը իրանից ոչինչ չի ներկայացնում, այսինքն նա Թուրքիայում գտնվել է, նա չի սովորել այնտեղ, նա չի ուսուցանվել այնտեղ, ինչպես հազարավոր այլ առևտրականներ գտնվում են Թուրքիա։ Հիմա բայց հետաքրքիր է Թուրքիայի բանը, ակտիվությունը, որովհետև ես հիմա մի թեմայում ուսումնասիրում մեր գլխավոր շտաբի հայտարարությունից հետո թուրքական կողմի ակտիվությունը, նախագահ, արտաքին գործերի նախարար Էրդողանը այն ժամանակ հայտարարում է, մեկ տարի առաջ գրեթե, որ կառավարության տապալումը, այն էլ զենքի միջոցով իրենց համար անընդունելի է, որ հայ ժողովուրդը այո ունի ընտրելու իրավունք, բայց դա չպետք է լինի զենքի միջոցով։ Ես հիշում եմ,
Այսինքն չեմ հիշում դեպք, որ օրինակ 2016-ին, երբ որ ՊՊՑ գումն էր գրաված ու էլի կառավարության տապալման խնդիր էր դրված, թուրքական կողմը այսպիսի դիրքորոշում չուներ Հայաստանի կառավարությանը աջակցող. Հա, որովհետև դա այն կառավարությունը չէր, այն իշխանությունը չէր, որը ձեռք էր տալիս Թուրքիային. Հիմա վերջապես, ի վերջո, Հայաստանում իշխանությանը եկել մի ուժ, որը իր ամբողջ գործիքակազմը, ամբողջ ինչ լինելով, սպասարկում է Թուրքիայի շահերը։ Իհարկե նրանք անելու են ամեն ինչ, որ հնարավորինս երկար այս իշխանությունը մնա երկրի գլխին, որովհետև այս մարդիկ ի վիճակի չեն դիմադրել, այս մարդիկ ի վիճակի չեն որոշումներ կայացնել, այս մարդիկ ի վիճակի չեն այդ որոշի կայացված որոշումները իրագործել, նրանք բացարձակապես ոչ մի պատկերացում չունեն Հայաստանի Հանրապետության շահերի մասին, նրանք բացարձակապես ոչ մի պատկերացում չունեն ինչ բանա սահման պահել և սահման պահելու կարևորության մասին, այսինքն սպիտակ թուղթ, որի վրա ով ինչ քֆուր ուզենա կարա գրի։ Պարզապես, երբ որ Ալիևն է դա անում, դա մարսվում գնում, այդ ու նա գնում է Ալիևի ձեռքա սեղմում, հա, երբ որ ես եմ դա անում, իմ վրա դատական գործ է, այո։ Դուք հետևում եք ադրբեջանական սոցիալական ցանցերին, մեդիային, ընդհանուր տպավորությունը ինչպիսին է, ճիշտ եմ ես հասկացել, որ իրենք այսպեսի ընկալում են, որ Փաշինյանը իրենց տղան է Հայաստանի կառավարությունում եւ լավ կլինի, որ երկար մնա այստեղ։ Ну, իհարկե, եթե մենք խոսում ենք սոցցանցերի մակարդակով, դա ծաղրանքի ձև է, որ փորձում են մեզ դրանով ցավ պատճառեն, որտեղ մի թևի վրա նրանք վիրավորում են Փաշինյանին, մյուս կողմից ասում են՝ մեր տղեն է, մենք պետք է իրան մեդալ տանք, որտեղ եթե Փաշինյանը չլիներ, մենք երբևիցե Ղարաբաղին չէինք տիրանա, եւ դա այդպես էլ կա, եթե չլիներ Փաշինյանը, մենք չէինք հայտնվի այս վիճակում, որում մենք գտնվում ենք։ Բայց հիմնականում դա ծաղրանքի թեմա է, այսինքն նրանք փորձում են հայերին էլ ավելի մեծ ցավ պատճառեն, էլ ավելի ոնց որ ոտի տակ առնեն, ու այդ մեր պարտության դառնությունը էլ ավելի ցավագին սարքեն։ Ես կարծեք թե ստացվում է, ես անունը չտամ բլոգերը, բայց վստահում դուք գիտեք այդ ադրբեջանցի բլոգերին, որը հաճախ խոսում է Հայաստանում, Հայաստան տարբեր մարզերում ապրող հայաստանցիների հետ, դրսում ապրող հայերի հետ, եւ իրենք հենց հայերը սկսում են կամ հայաստանցիները սկսում են պրոադրբեջանական դիսկուրսներ տալ։ Ընդհանրապես սա այդ մարդիկ ո՞նց են հավաքագրվել, ո՞նց են իրենք գտել Հայաստանում այդ մարդկանց, դուք հասկացել եք այդ պրոցեսը։ Տարբեր ուղիներ կան, տարբեր, հետո գիտեք ինչ, ես քանի որ մի քանի դեպքերի մասնակից եմ եղել, ես ուզում եմ հասկանանք, հավանաբար այդ մարդիկ դա չեն ասի կամ դա չեն նկատի ունեցել, որովհետև երբ որ ցանկացած ադեկվատ մարդուն է, որ ասում են դու ուզում ես խաղաղություն, ասում է հա ուզում եմ խաղաղություն, բայց չեն հարցնում դրա դիմաց, ինչ գինես պատրաստ վճարել, եթե ասեին, որ թուրքը գալու է մտնի քո երկիր, թուրքը գալու է քո երեխուն մորթի, որ դու 5000 զոհ ես տալու, որ դու տարածք ես կորցնելու, որ քո սահմանները լինելու են թափանցիկ ու ցանկացած ոկով ուզենա կարա ոտ դնի գա քո տունը վառի կամ քո քնած երեխուն սպանի, հասկանու՞մ եք, ասեն չէ, այնտեղ խաղաղություն պետք չի։ Ես գիտեմ, դուք երևի չեք հասցրել, դրանք մարդիկ են, որոնք խոսում են Արցախի ադրբեջանական լինելու մասին, մի քանիսը ալիևի 60-ամյակներին շնորհակալություն։ Ես հասկանում եմ, դա մարդիկ են, տեն հասկացեք, մարդիկ շատ հաճախ ասում են բաներ, որոնք իրանք հետևանքները չեն գիտակցում։ Կրկնում եմ, ես դեպքը պատմեմ, հասկանանք, հա, պիտի Գորսկով մի մեծահարուստ մարդ է, բավականին հեղինակավոր, հիմա անունը չեմ հիշի, որին սրանք ընդգրկել էին, ադրբեջանցիք ընդգրկել էին այդ իրենց խաղաղության պլատֆորմի ներքո, որ մարդը ելույթ ա ունենում, ասում է, պետք ա բարի շենք, պետք ա միասին ապրենք, ես շատ կողմ եմ, համատեղ պրոյեկտներ, մի խոսքով, այսինքն նրան բան են անում, սարքում են այդ պլատֆորմի դեմք, հա, Հայաստանի, այսպես Հայաստանի հայկական կողմի ներկայացուցիչ եւ այլ եւ այլ, ու ես անձամբ եմ գնացել այդ մարդու հետ խոսել, այս մարդը ասում, ախր ինձ լրիվ ուրիշ բան են ներկայացրել, այսինքն խոսքը գնում էր ընդհանրեն խաղաղության մասին, իսկ ով է դեմ խաղաղության, ով է դեմ համատեղ պրոյեկտներին, իհարկե ես կողմ եմ, բայց երբևիցե խոսքը չի գնացել նրա մասին, որ մենք պետք է ինչ-որ բան իրանց տանք, հասկացաք, այսինքն հիմա երբ որ գալիս ասում են շնորհավոր Իլհամ Ալիևի ծնունդը կամ ես չգիտեմ ասա Ադրբեջանը, չի մտածում
ինչ է ասում, վստահաբար եթե գնանք այդ մարդուն գտնենք, կասի այսպես բան, կամ չեմ ասել, կամ չեմ էլ մտածել, խնդրել են, ասել եմ, ու տենց մարդիկ շատ կան, մենք չենք խոսում են, բան Խաչատուր Սուքյասյանի բան աման լվացող ծյոծյան, որին ուղիղ հրահանգված մարդը գնացել դա ասել է, որտեվ առաջերթի նա չգիտի Շուշին որտեղ է, նա չգիտի ինչի մասին է խոսք գնում, ինքը առավոտից երեկո պատվալում կամ չգիտեմ այդ խոհանոցում, որտեղ իրենց խոհանոցը աման է լվանում, բանը տվել են, առաջադրանք, ասել են կգնաս հրապարակում, քեզ կմոտենան, կասես Շուշին ադրբեջանականը, Ապրի Նիկոլը, որ տվել են, գնացել դա ասել է։ Բայց մենք նայում ենք նաև Հայաստանում, էլի մեծ աղմուկ չեղավ, ես դրա մասին խոսեցի, ասենք ասում են Հայաստանում ապրող մարդը, որ տեսանթա նկարում 100 հազարավոր դիտումներ ունի, ասում են, թե հայերի ցեղասպանությունը հայերն են արել, թուրքերը չեն արել, կամ ասենք Եռաբլուրում կանգնած ասում են, որ Հադրութում զինվորները թալանով էին զբաղված, ոչ թե պաշտպանությամբ։ Սա նաև հանրային բան, այդ իմունիտետ չունենալու արդյունք է, որ հանրությունը չի… Դա, ախր, դուք փորձում եք եզակի դեպքերը բերել հանրային դաշտ, դա այդպես չի, այսինքն այդ մի հոգին թեմա չի, իրականում թեմա չի, ու ոնց են այդ 100 հազարավոր դիտումները նակրուտ կանում, դա մենք էլ գիտենք, էլի, այսինքն սա տեխնոլոգիաների թեմա է, ուրիշ բան, որ մենք չունենք պետություն, խոսքս պետության, որը կգնա կգտնի այդ մարդուն և կհարցնի եղբայր, ինչ նկատի ուներ այս բանը ասելով, կամ դու փաստեր ունես, որ սենց բանը տեղ ունեցել, մի հատ հլը գնանք տեսնենք, էտ ով ավոտև թալանոս զբաղվել է պատերազմի ժամանակ, դա հանցագործություն է, դա պետք է պատժվի, այսինքն ստեղ պրոբլեմը են չի, որ ինչ-որ մի հատ տկարամիտ գեղցի գնացել Եռաբլուրում կանգնել ինչ-որ բանը ասել, այլ պրոբլեմը են է, որ պետությունը չի զբաղվում այդ մարդկանցով, որովհետև նրանք սա կոնկրետ հանցանքի մասին հայտարարություն է, և բանը դատախազությունը ավտոմատ կերպով պետք է քրեական գործարուցի, որտեվ ըստ մամուլի օրենքի, երբ որ մամուլով հրապարակային հայտնում են հանցանքի մասին, նրանք մի անգամից անհապաղ պետք է քրեական գործարուցի, ինչի հարուցված չի, այսինքն դա այս քայլող իշխանության քաղաքականությունն է, այսինքն այդ մարդիկ հրահանգված, որտեվ այդ մարդը գլխավոր, այդ մարդիկ հրահանգված Նիկոլ Փաշինյանի ուղղորդված խոսում են այն, ինչ նրանց ասել են, այսինքն ոչ թե դրա մասին մտածում են, այդպես մտածում են Հայաստանի քաղաքացիները կամ չեմ, այլ ուղղորդված մարդիկ են, որոնք տանում կանգնացնում են և ասում են, այս տեքստը կասես, իմ ամբողջ մտահոգություն դրան է, որ ասենք 2018-ից առաջ այդպիսի մարդիկ չկային, կամ եթե կային չէին էլ խոսում, չէ, եթե կային, չէ, կային, իհարկե կային, որտեղ գիտեին պետություն իրենց հետևից գնալու է, չէ, կային, որովհետև անձամբ է մասնակից եղել դեպքի, երբ որ ապրիլյանի ժամանակ մեկը կանգնեց, ասեց, որ բանը, էլի, արդեն չեմ հիշում, որ բաններ, բարձունքներ, բայց թե Թալիշի կողմերներ, մի խոսքով մարդը վստահորեն պատմում է, որ ասում է, որ բանը այդ լեյտենանտը իր այդ միավորումը ոնց է կոչվում, դասակին բան արել, այսինքն դասալքության դեպքը նկարագրել էր, որոնք թողել են բանը, բարձունքը, թե իրանց պոստը, և փախել են անտառ, և այդ խոսակցության հետքերով եկա հետախուզական խումբ գնացել ու մանեն եք և պարզվել է, որ դա ընդամենը սուտ է, ինչպես նաև սուտ է եղել, որ զինվորները սողաց են եղել, բահերով կրվել է և այլ և այլ, այսինքն ցանկացած վարչակազմի ժամանակ նման առասպելներ կամ ստեր եղել են, բայց պետությունը այն ժամանակ հետամուտ է եղել այդ հարցի շուրջ, նրանք հետևողականորեն հետազոտել են բոլոր նման դեպքերը, սրանք հակառակը, իրանք են այդ սուտը քցում դաշտ ու սարքում բան հանրային քննարկման թեմա։ Շատ լավ, բայց այնուամենայնիվ այդ իրենց ոչ ստացումա ոնց որ։ Իհարկե ստացումա, որտեղ իրանց ձեռքում պետական ապարատն է, հմեկ իրանց ձեռքում է և մնացած բոլոր լրատվամիջոցները, որոնք բնակչությունը կարդում, նայում և լսում է, իհարկե ու պատկերացնում եք ինչ սարսափելի է, որ քո պետականությունը փշրում է, ջախջախում է պետությունը, հենց ինքը իշխանությունը, որ քո ազգը, քո ժողովրդին, քո բնակչությանը պարակտում է հենց քո իշխանությունը, դա շատ սարսափելի բան է։
Հիմա եւ նաեւ շատ մեծ հնարավորություն ունեն դրանք տանելու, որովհետեւ այն ինչ որ արվեց այս վերջի 3-4 տարիներին բառակվածության իմաստով, նա մարդիկ ընտանիքներ են իրարից ուղակի բաժանվում, սարսափելի դեպքերի մասին կարելի է լսել։ Մյուս կողմից մենք տեսնում ենք անպատասխանատվության մտնոլորտ իշխանությունների կողմից ամենավառ օրինակը այսօր ազգային ժողովում տեղ ունեցավ։ Նախարարը, որը հայտարարել էր, որ պատրաստվում է հրաժարական տալ, եթե երկնիշ տնտեսական աճ չլինի, ազգային ժողովը հայտարարում է, որ կատակ եմ արել իդե։ Նորմալ է, Նիկոլ Փաշինյանի իշխանության համար նա լրիվ ռելևանտ պերսոնաժ է, այսինքն ծաղրածույի վարչակազմը ինչպիսին պետք է լինի, իրան նմանները։ Միթե ձեզ թվում է, որ Նիկոլ Փաշինյանը իրանից խելացին կամ իրանից ավելի հետևողական կամ սկզբունքային մեկին էր բերելու, իհարկե ոչ։ Նիկոլ Փաշինյանից ցածր գտնվող այդ անձինք պետք է լինեն իրանից վատը։ Դա համար մենք նայում ենք ինչպիսին է Նիկոլ Փաշինյանը եւ հասկանում ենք ինչքան վատն են մնացած բոլորը։ Անվորակ, վատի նկատի ունեմ, որակական առումով։ Այսինքն դիլետանտ, դատարկախոս, անպատասխանատու եւ քանդակիչ։ Ուրիշ բան ես չեմ կարող ասել։ Այսինքն այստեղ դաժե եթե մենք խոսում ենք նախկինում այդ կին տղամարդ բանից, այսինքն դաժե տղամարդու թասիբ չունի նա։ Դա թասիբի թեմա է, էլի ասել ես, դա այնքան տղամարդ եղի, որ խոսքիդ հետևից գնաս, որ խոսքդ մինչև վերջ պահես։ Սա եթե չի պատժվում հանրության կողմից, չգիտեմ, Պարսավանքով եւ նաեւ իշխան Նիկոլ Փաշինյան կողմից, կարող է մի օր էլ ինքը բարձի որ ինչ որ Շուշիի հարցով է կատակարել, պատերազմի հարցով է կատակարել։ Դե իր համալիրը այտենց հանակի զգացողություն չունի, նա չի գնահատի Փաշինյանի հանակը, ու այդ հանակի հետևանքով այսօր եկեղեցին, որտեղ իմ պապը քահան էր, դա վերածվել է բանի սրճարանի, կանաչ ժամի մասին է խոսքը։ Այսինքն ես ինչ վերաբերմունք պետք է ունենամ մի վարչակազմի նկատմամբ, որը նման բան հանդուրժել է, ու փորձում է ինձ համոզի, որ այն բնակավայրը, որտեղից որ սկիզբ է առնում իմ ազգանունը, դա պարզվում է թուրքական է։ Տեսեք, նաև ինչն է հետաքրքիր, որ ես արդեն 4-րդ տարին կլրանա, որ մենք անընդհատ խոսում ենք Նիկոլ Փաշինյանից, սա արեց, սա արեց, սա արեց, բայց ինչա կանք չեն գտնում մեր մեջ, այդքան ուժ չունենք ուղղակի հեռացնել այդ մարդուն։ Անընդհատ կարելի է խոսել իր սխալներից, վստահ լինել, որ նոր սխալ է անելու եւ էլի խոսել։ Իշխանություն հեռացնելը բավականին բարդ ու ծանր ու հետևական աշխատանք է։ Այսինքն 2018 թվականի իրադարձությունները սկիզբ են առել 1998 թվականին։ Մի փոքր առաջընթաց եղավ, գրեթե հաջողվում էր 2008-ին, բայց Ասոն Փարք այն ժամանակվա վարչակազմը ուժ ու կամ գտավ դա կասեցնել, 2018-ին դա չհաջողվեց, բայց մարդիկ 20 տարի հետևողականորեն քանդում էին մեր այդ պետականության հիմքերը եւ դա հաջողվեց։ Իհարկե կաթիլը քարա տաշում, դա հանրահայտ բանաձև է։ Իհարկե, այսինքն, բայց խնդրը նրանում է, որ մենք չունենք եւս 20 տարի, մենք որ իհարկե չունենք, մենք չունենք այդ երկները 30 տարին, որ կարողանանք բան անենք, դրա համար պետք է ինչ-որ ուրիշ մեխանիզմներ մոգորնել։ Ես մասնագետ եմ, քանի որ 20 տարի պետք չես քանդելու համար ես անում։ Ես մասնագետ չեմ, էլի, այսինքն դա պետք է լինի հեղափոխությունների մասնագետ, որը կարող է ասի, ոնց կարելի է բանը բարձվում իմաստով թավշյա, ոչ թե սփնթիների պես, այլ այսինքն աննկատ հեղափոխություն կատարել, որ առանց ցնցումների այդ իշխանության իշխանապողությունը տեղի ունենա։ Ու Հայաստանի համար դա ամենանախընտրելի տարբերակն է, որովհետև եւս մեկ ցնցում եւ մեդա կբերի քաղաքացիական պատերազմի, որովհետև Փաշինյանի այս 4 տարվա վարած ներքին քաղաքականության հետևանքով պարակտվածությունային աստիճանի է հասել, որ մարդիկ ոչ միայն կբաժանվեն, այլ արդեն կսկսեն իրար սպանել։ Ռեալ էպիզոդ։ Ռեալ բարձուն իմաստով սպանել, քաղաքացիական պատերազմի իմաստը ինչու՞ն է, որ մի քաղաքացին սպանում է մյուս քաղաքացուն քաղաքական բանի նախընտրությունների պատճառով։ Իսկ Հայաստանը
չի կարող փուլտալ նման շռայլություն։ Եթերից առաջ քննարկում էինք մեծ հետագիր քննարկման իմաստով, որ ըստ էության Փաշինյանը հասցրել է քաղաքացիական պատերազմի շեմին հանրությանը, այսպես մտապատկերում ենթատեքստում ունենալով այն, որ դա իր վերջին զենքն է լինելու իշխանություն պահելու կամ ժամանակ շահելու։ Փաշինյանը կարա դա ասում, որտեղ դուք հիշում եք նոյեմբերի 9-ից հետո, երբ որ վտանգ կար, որ ինքը իշխանությունից կզրկվի, ինքը քաղաքացիներին կոչարեց պատրաստվել վրեժի, զինվորականներին կոչարեց իջնել սարերից քաղաք, եւ հիմա էլ, երբ որ այս սովորաբար միջև պատերազմն է, երբ որ մտածում ենք, ասենք գիտեք, ցանկացած իշխանություն ուզում է հանդարտություն իր երկրում, որտեղ պրոբլեմների պատասխանատուն ինքն է։ Փաշինյան հակառակը միշտ սրում է իր իրավիճակը, այդ բաժանումները 18 թվականից վերեց, հիմա արդեն մարդիկ իրար ատում են։ Դուք եւս կհամաձայնվեք այս տեսակետի հետ, որ քաղաքացական պատերազմը Փաշինյանի վերջին զենքն է, որից ինքը փորձվելու է օգտվել եւ դրա համար չի թողնում, որ հանրությունը ուղղակի համերաշխության գնա։ Ես վստահ եմ, որ նա այդ քայլին հանգիստ փակ աչքերով կգնա, առանց մտածելու ոչ հետևանքների, ոչ անձնական պատասխանատվությունը հաշվի առնելով։ Նա կանի դա հանգիստ, որտեվ նրա նման անբարոյական, անամոթ մարդ ես երևի իմ կյանքում երբևիցե չեմ հանդիպել։ Մարդը նայում է երեսիտ, ակնհայտ սուտ է ասում եւ անում է իր ասածի ճիշտ հակառակը։ Ու նա պետք է անի ամեն ինչ, որ այս իշխանությունը պահի, որտեղ այս իշխանությունը նրա անվտանգության երաշխիքն է։ Նա այնքան պայմանավորվածություններ, այնքան խոստումներ է խախտել, որ այն պրիֆերենցիաները, որոնցով օգտվում էին նախկինները իրար մեջ, դա Նիկոլ Փաշինյանին պայ չի հասնելու, այսինքն ամեն մի հաջորդ վարչակազմ գալուց ուներ որոշակի պայմանավորվածություններ։ Նախորդը, այո, որոշակի գործունեություն կարող ծավալել, հանգիստ ապրել։ Այո, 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 այս պարագայում Փաշինյանը իրեն զրկեց այդ հնարավորությունից, խախտելով բոլոր նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունը, շատ լավ հասկանում է, որ իր վերջը լինի շատ տխուր։ Ու նրա համար, որ այդ վերջը լինի հնարավորինս ուշ, նա կգնա ցանկացած ստորության, այդ թվում նաև հրահրելով քաղաքացիական պատերազմ։ Բայց այստեղ ստացվում է, որ մենք պատանդ ենք իրավիճակին, ինչու եմ սա ասում, որովհետև մի կողմից մենք ունենք, այստեղ լրիվ համաձայն եմ ձեր գնահատական բարոյականության հետ, իր վերջնահաշվարկն արած Փաշինյանին, մյուս կողմից մենք ունենք ընդդիմության առաջնորդ նախագահներ, որոնք անկախ իրենց թերություններից պետական գործիչներ են եւ ամեն կերպ իրենք փորձել են խուսափել քաղաքացիական բախումներից, եւ Փաշինյանը սա այս հանգամանքը միշտ օգտագործելու է պատանդ պահելու հանրությանը, նախկին նախագաներին եւ ամբողջ Հայաստանը։ Բայց սա նաեւ լուծում չէ, չէ՞։ Ուղղակի հարմարվել Փաշինյանի այս շանտաժին, դա էլ լուծում չի։ Հասկանում եք, այս ամեն ինչը հարցեր են, որոնք պահանջում են լուրջ խորքային ուսումնասիրություն։ Սուտ կլինի, եթե ես հենց հիմա ինչ-որ բաղադրատոմս առաջարկեմ հարցի լուծման, վստահաբար ես կստեմ, որովհետև ասես մակերեսային ոչինչ չի կարող լինի։ Այո, նախկին իշխանությունները, երեք նախկին, ու Լևոն Տեր-Պետրոսյանը 2008 թվականին մի քիչ կարմիր գիծ անցա, բայց այնուամենայնիվ երեքն էլ գիտակցում են իրավիճակի փխրունությունը եւ երբևիցե չեն գնա ինչ որ կտրուկ քայլերի, որը կբերի Հայաստանի վերջնական փլուզմանը։ Այսինքն, երբ որ Թուրքիան ասում է, թե դուք Փաշինյանին ձերտագես զորք է մցնելու Հայաստան, հասկանում եք, որ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ նույն Լևոն Տեր-Պետրոսյանը չեն կարող դրա այդ հաշվի չնստեն, որտեվ այդ հրավիրատոմսը արդեն տրված ան նրանց, նրանք արդեն մեր տարածքում զորք ունեն, նրանք արդեն մեր բոլոր բարձունքները, որոնք շրջապատում են մեր բնակավայրերը, զորք ունեն։ Ղազախստանի դեպքը ցույց տվեց, որ այդ պահի լեգիտիմ օրինական իշխանություն համարվող կարող է դրսից զորք հրավիրել։ Այո, ի՞նչ խնդիր կա Էրդողանին։ Այսինքն մենք պետք է այդ ամեն ինչ, մենք sense նստած ասում ենք,
ընդդիմությունը բան չի անում, բայց նրանք շատ լավ հասկանում են իրենց քայլերի հետևանքները, հաշվարկում են, չէ։ Ու եթե մենք ուզում ենք հասնենք ինչ-որ մի արդյունքի, պետք է լուրջ խորքային հետազոտություններ անցկացվի, սցենարներ մշակվի, սցենարների տակ հաշվարկվի ինչ ռեսուրս է պետք հոսքը գնումա, համ ֆինանսական, համ մարդկային, համ դիվանագիտական, համ արտաքին աշխարհից մենք ինչ մեր թիկունքում ով է կանգնելու, որտեղ առանց արտաքին աշխարհից թիկունքումդ ուժ ունենալու դու քո երկրի ներսում ոչինչ չես կարող անել, որտեղ դու չգիտես քո հակառակորդը դրսից ում կբերի։ Այդ ամեն ինչը մինչև չհաշվառվի, մինչև տարբեր սցենարներ չմշակվի, մինչև պատկերացում չունենանք մենք ինչի հետ գործ ունենք, եւ վերջնականապես դա մեր ինչ կնստի, ինչ հաշիվ են մեզ բերելու դրանից հետո, ոչ մի կտրուկ քայլեր անել չի կարելի։ Սրանը լավագույն օրինակը նախորդ տարվա փետրվարի 25-ի գլխավոր շտաբի հայտարարությունը, որից անմիջապես հետո Թուրքիայի արտաքին գործերի նախարարը նախագահ հայտարարություններով հանդես եկան, եւ ասեցի, դա ստեղծեց բարենպաստ ֆոն Փաշինյանի համար եւ արտաքին ճնշում ընդդիմության համար չգնալու կամ հենց նույն գլխավոր շտաբի համար։ Այսինքն կան բաներ, որոնք մենք մեր տեսակետ, մեր դիրքից չենք տեսնում, իսկ ավելի խելացի, ավելի հմուտ մարդիկ կարողանում են այդ ամեն ինչը հաշվառել եւ ոնց որ երկու չարիքից նվազագույնն են ընտրում, որ հասկանան անգամ իրենց այդ ռեպուտացիայի, իրենց հանրային կարծիքի հաշվին, որտեղ վստահ եմ ոչ ոք համաձայն չի, ոչ մեկի դուր չի գալիս, երբ որ ինչ որ մեկը Facebook-ում նստած իրան քլնգում, ասում է դու ինչ անդիմություն, քեսնից մարդուց չեկա, բայց նա գիտի չէ ինչ գինա վճարելու։ Այսինքն նրա համար ինչ որ մեկը հնարավորություն հանգիս Facebook-ում ինչ որ բան գրի, այս մարդիկ ինչ որ մի բան զոհաբերում են, Փաշինյանը շատ արագ կարող է հաղթել Փաշինյանը։ Իր նման մեկը խնդրի, չէ, ուզում ասեմ իր նման մեկը, որը արդյոք գլուխների, դիակների վրա պատրաստ է դա։ Դե պետք է ախր այդ այս սցենարն է, որից մենք բոլորս պետք է խուսափենք։ Դա, որովհետև դա կարող է բերի շատ լուրջ հետևանքների համար, մեր ժողովրդի եւ պետականության համար։ Պետք է զբաղվել, գիտությունն է պետք հրավիրել եւ գիտականորեն ընտրել այն օպտիմալ տարբերակը, որը կնպաստի մաքսիմալ լավ ընթացքին Հայաստանի համար։ Մենք արդեն երբևիցե չենք լինի այնպիսին, ինչպիսին եղել են 2018-ից առաջ։ Շնորհակալ եմ Տիկին Ադիբեկյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Ադրբեջանի հարցերով փորձագետ Արմինե Ադիբեկյան հետ, տեսություն կանդի։